Պարոն Նիկոլյան, կարող է դրա մասին դուք սկանդալ եք անելու։ Էն էլ ոնց սկանդալ եմ անելու։ Էն էլ ոնց։ Իմացեք, որ Լիբանանի թեսպանը Փարիզում վտարել եմ քանի օր առաջ։ Խնդրում եմ, ես Վեոլիա ջրին լավ ձևով լավ նայեցեք Մարինյա Շահինյանին ու չլսեք Անլոյին, որ պաշտպանում է Մարիանա Շահինյանին։ Շատ հուզված եմ ու շատ մտահոգ եմ։ Ու Նիկոլ Փաշինյանը եկել է ու մի օր գնալու է, բայց Հայաստանում մնալու է, եթե մնա։ Ու վերջ, ով լինում է մեր ազգի դշնամին, ամեն ձևով կփորձեմ ոչինչ չտեսնել։